29 մարտի 1899 թվական, 29 դեկտեմբերի 1953 թվական, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը ես պատրաստել եմ նրա համար, և մենք ընդհանրապես մտածելով այս ֆիլմի մասին, կարճ տեղեկություններ տալ հայերին, որը պետք չէ նաև այլ լեզուներով թարգմանել կամ ուրիշների մոտ խոսել այս մասին, միայն հայերի, ես գիտեմ, որ մեր լսարանը այդքան էլ մեծ չէ, մոտ 10,000 մարդուն մոտ, և մյուս լսարանները միասին 40,000, և այս ամենը լավ կլինի մնաց ձեր մեջ, միայն հասկանակ, որ նման բաներ կատարվել է, կատարվում է և պետք է կատարվի, միայն դուք կարողանաք նաև հասկանաք ձեր ապրելու իմաստը, ինչի համար է մարդ ապրում, եթե նպատակ չկա, եթե չկա լավ իրավիճակ, ապա պետք է լինի նպատակ և հասնել այդ նպատակին։ Երբ որ 1979-80 թվականներին հայրս բերեց առաջին հայ հանրագիտարանի ԱԲ տարերը, Բ տարում պատահական գտա մի մարդու անուն, որին շատ քարկոծում էին մինչ այդ, որի իրական նկարը չէի տեսել, և այդտեղ երկար նայելուց հետո այդ մարդու աչքերին, հասկացա, որ այստեղ ինչ-որ մի բան այն չէ, այն ինչը մեզ միշտ խեղաթյուրում և մեզ սխալ են ներկայացնում, նույնը նաև այս մարդու մասին է։ Եվ որքան էլ փորձեցի կարդալ այն, ինչ այդտեղ նշված է, հասկացա միայն նա, որ քարկոծանք է միայն, բայց իրականում այդ տողերի արանքում նաև գտա, որ այդ մարդը շատ մեծ գործեր է կատարել, լավ գործեր։ Եվ մեր բարեկամ ազգությամբ հայ աֆրիկացի Մբուբան բերեց 361 էջանոց մի գիրք, A4 վարմատով, եթե հաշվենք, և կարդալուց հետո բոլորս երևի սուտ չլինի ասել մի քանի անգամ կարդացել ենք, նույնիսկ ունենք ձեռքի տակ անընդհատ նայելու համար, որը արգելված է, և նույնը արգելվում է այս ֆիլմը այլ լեզուներով տարածել։ Վերջին միայնակ պայքարողը 48 տարի ծառայել, բերել իրական Աստծուն, այսինքն հայերի կառավարությունը աշխարհին, դա կատարել է Վարուժան Մեհերի Մինասյան ազգանունով մի ազնավորություն, որին բոլորը լավ ճանաչում եք, և այժմ կներկայացնեմ այդ անձնավորությանը։ Այստեղ գրածը, եթե չկարդակ, միայն ես սա ինձ համար է արված, որպեսզի ձեզ տեղեկություն հասցնեմ, Անահիտ Ծատուրյանը ամուսնանում է առաջին անգամ, որին ԵԿՀ-ը պատրաստել էր, դա հայկական արքայից արքայի կազմակերպություններից մեկն է, որը զբաղվում է խելացի բանիմաց մարդկանցով, և որոնց ներգրավում համաշխարհային այն պայքարի մեջ, որպեսի կարողանանք հետ բերել այն, ինչը կորցվել է, երկիր մոլորակի խաղաղությունը և կենսունակությունը։ Եվ Անահիտ Ծատուրյանը ամուսնանում է Օտարազգու հետ, նրանից ունենում է 3 երեխա, որի մահից հետո, ամուսնու մահից հետո, երեխաներին վերցնում է Անահիտի եղբայրը, որը արդեն նույնպես անոն ազգանունը ԵԿՀ-ը լրիվ կազմակերպած փոխարինել էր Օտարազգի ազգանունով։
Որից հետո Անահիտը պետք է հանդիպեր պարտադիր Եկահեի կողմից պատրաստված Մհեր Մինասյանի հետ, և նրանք ունենում են երկու տղա երեխա, որից մեկը 2 տարեկան հասակում մահանում է, Վարուժանը ողջ, առողջ և շատ խելացի իր տարիքը, տարիքի համեմատ զարգացած և խելացի տղա է, իսկ աղջիկը, որը խուլ ու համր էր։ Եվ Մհերի տուն են գալիս Եկահայից, և նրանց առաջարկում, որպեսի Վարուժանին ընգրկեն այդ գործում, և Վարուժանին պատրաստեն լրիվ 100%, որպեսի նա պատրաստ լինի այդ ամենին, համաշխարային այդ մեծ հրաշքը, որպեսի կարողանա կատարել։ Տեղափոխություն։ Մինասյանների ընտանիքը Մեխեոլի, Բաթումսկի գուբերնիա, ռուսական կայսրություն, այդտեղից տեղափոխվում է Միգրելիա։ Իրականում Անահիտը լինելով խելացի կին, նա մնում է 2 աղջկա և որդու հետ, որից իր խնամքի տակ է վերցնում Անահիտի եղբայրը, այդ մասին ասել է։ Եկահեի հրահանգով Մհեր Մինասյանը դառնում է Պավել Խուխևիչ Բերիա, իսկ Անահիտ Ծատուրյանը Մարտա Զակելի, Միգրելկա։ Իսկ 3 օրական Վարուժանը դառնում է Լավրենտի Պավլովիչ Բերիա։ Այս ամբողջ տեղափոխությունները, փաստաթղթերի կեղծում և այն մարդիկ, որոնք գիտեն, թե իրականում ով են սրանք, այդ մարդկանց լիկվիդացնելուց հետո, Լավրենտի Պավլովիչ Բերիայի ամբողջ նրա ուսում ծառայության մտնելը վերցնում է իր հսկողության տակ Եկահան և 2 այլ հայկական գաղտնի կազմագերպություններ։ Ահա, այս նկարին նայելով, ոչ ոք չի ասի, որ այս մարդը հնարավոր է լիներ սրիկը։ Այս մարդու աչքերին, հայացքին նայելով, միայն տեսնում ես գեղեցկություն, միայն տեսնում ես բարիություն, խելք և հեռատեսություն, ուրիշ վատ բան ոչինչ հնարավոր չէ տեսնել, որը ներկայացում է մինչ օրս ամեն տեղ։ Տեղեկանք, Կրեմլի կեսը լինելով հայեր ոչնչացվել են, Ստալինի իրանգով, Բերյան դա կատարել է, քանի որ փորձում էին գտնել այն իրական անձնավորությանը, որից ԱՀԿ-ն ուղարկել է, որպիսի կատարվի Անգլիայի ոչնչացումը։ Բերիայի ինքնությունը չբացահայտելու պատճառով ԱՀԿ-ն արքայական հատուկ կազմագերպություն է, լրիվ չեմ ասում, ոչնչացել է 19,283 մարդ, որպիսի մնա գաղտնի իրականում ով է Բերիան։ Հանդիպել եք Բերյան կանաց հետ Ստալինի այդ պոռնկությամբ զբաղվելու ժամանակ, որտեղ ներգրված են եղել նաև ԱԿ-ի կողմից, և Վարուժանը ունի գաղտնի 6 զավակ։ Ղաջալին Բերյային է տալիս Ստալինի անգլիական լրտես լինելու փաստաթուղթը, և Ստալինը չի կարողանում ոչնչացնել Բերյային։ Ղաջալին դա Անգլիայի թագավորական ընտանիքում գտնվող անձնավորություններ են, որոնց անգլիացիք չեն կարողանում մինչև վերջ գտնել, թե ովքեր են նրանք, և նրանք բոլոր տեղեկությունները իմանում են նախորոք։ Մենք նույնպես շատ տեղեկություններ գիտեինք, նույնպես մեր ֆիլմերից մեկում ասվել է, որ Ղարաբաղը դա հայերին, հայերը ոչ թե գրավել են այդ 7 շրջաններով, այլ հայերին տրվել է իրենց
ուսերին բեռ, հետագայում պետք է հետ վերցնեն նախ հայերին աղքատացնելու համար, հետագայում հետ կվերցնեն։ Եվ նույնպես այդ ամենը մենք գիտենք այդտեղից։ Տնտեսական և ռազմական բարձրաստիճան ռեֆորմներ է արել, որը մինչ այդ ոչ մի երկրում, ոչ մի տեղ, ոչ ոք չի կարողացել անել, միայնակ։ Օդի պլազմացման խումբը մահացած է և սարքը կողացված, վերջ։ Այո, ինչն էր Բերիային արքայից արքաների կողմից, արքայից արքայի և այդ ահագեի կողմից այդ գործին նշանակելու իմաստը, որպեսի նա կարողանա այդ երկիրը հասցնել այն աստիճանի, որպեսի կարողանա ամբողջ աշխարհի հետ կռվի և հաղթի անգլիական այդ սարդին, որը ամբողջ աշխարհով մեկ է։ Եվ Բերիան պատրաստ էր և պատրաստել էր այդ ամենը կատարելու, այդ ամենը արդեն պատրաստ էր ոչնչացնելու այդ ոչրագործին։ 1952-1953 թվական Բերիան Ալին հայտնում է, որ պատրաստ է և ավելի հզոր է, քան ամբողջ աշխարհը միասին, թույլ տրվեք սկսել պատերազմը։ Ալը դա արքայից արքայի լրտեսական խումբն է։ Երկու շաբաթից ստանում է հրահանգ, նախ օդի պլազմասման սարքը հասցներ կատարելության, որը դա ամենից սխալն էր։ Խաջալու հրահանգը ուշանում է ընդամենը 27 վարկյան և Բերիային ձերպակալում են որպես անգլիական լրտես։ Հասկանում եք այս կեղծիքի լկտիվության չափը։ Ադամանդե տարերով գրվեց Վարուժան Մեհերի Մինասյանի անունը։ Արքայից արքա Արամազ Փյունեկցին ինքնասպանություն գործեց Բերիայից ստացած նամակին ճշգրիտ չպատասխանելու համար և փորձեց ձգձգել ժամանակը։ Արքայից արքան օրյար Բաղոսկանը առաջին հրամանը տվեց ադամանդե տարերով գրել Վարուժանի անունը Սուրբ 11-րդ կատարելությանը։ Սուրբ բառը մենք հայերս օգտագործում ենք, բայց Սուրբ բառը դա ինչ-որ մակրության, ազնվության մասին չէ այդ ամենը։ Հայկական տիրապետության տակ, երբ որ հայկական հայերն են իշել աշխարհին, մարդը պետք է լիներ բարեկիրթ, բարի, ազնիվ, ոչ անբարոյական, այսինքն բարոյականության բոլոր հատկանիշներով հանդերձ պետք է լիներ մարդը։ Իսկ Սուրբ դա ինչ է նշանակում? Սուրբ բանիմաց ազնավորություն, որը կրճատ այդտեղ գրվել է այսպես։ Եվ այս մասին մենք մի քանիսս երկար կարդալուց հետո մենք չենք կարողանում մեր ծիծաղը պահել, որ անգլիացիք Սուրբը դա ներկայացնում են այլ կերպ, իբր Մարիամ Սուրբ, Քրիստոս Սուրբ և այլն, այլ հատկանիշներ կպցնելով հայերից կողացված գրքերում բառերը սխալ աննորմալ ձևով կարդալուց և օգտագործելուց հետո։ Կատարվել է 1938 թվականին ազատվել է բանտերից Բերիայի ցանկությամբ և հրահանգով 279,966 մարդ, որոնք կարողացան պատերազմը հաղթել և որոնք մեծ ներդրումներ
ունեցան Սովետական Միության առաջընթացի համար։ Ստալինի հերանգով, որպեսի Բերյան ինքը իրեն չբացահայտի, տեղափոխություն է կատարել Կարաչաևցիներին, այսինքն տեղահանություն, Ստալինը փորձում էր Վրաստանը մեծացնել և միևնույն ժամանակ Անգլիայի հրահանգը կատարելով հայկական մոռացված ցեղախմբերին փորձում էր նրանց ոչնչացնել, բայց Բերյան այդ մասին լռելով, որ ինքը ով է, կատարում էր այդ ամենը, բայց հասկանալով, որ վնաս է հասցնում մեր հայ տեղանքներում գտնվող մեր ազգականներին։ Տեղահանություն չեչեններին 100,000 մարդ, այստեղ չնշեմ նաև, որ չեչենները նույնպես հայկական, ինչպես Գյումրին, Լոռին, Զանգեզուրը, այնպես էլ չեչենները, դրանք չեչիններն են, ոչ չինական, իսկ իրենք հիմնականում կրել են շատ բարձր անուն, հյուսիսային աստղ, և այդ աստղը այսօր գտնվում է Կրեմլի գագաթին, իբր ռուսներն են։ Ինգուշներ 23,000 մարդ, ինպես տեղահանել է Բերյան, հաջորդ անգամ 43 թվականից հետո մոտ 650,000 չեչեն և ինգուշ, որից 110,000-ը մահացան։ Ճիշտ է, այս ամենը նույնպես Բերյան կատարել է, և այն տեղեկությունը, թե ինչի Ստալինի հրահանգը այդքան մատչելի կատարեց և տեղահանում էր, և նա արդեն արքայից արքայի լրտեսներին ուղարկած իր տեղեկություններում նշում է, որ ես հենց այդտեղ էի ցանկանում, որտեղից Ստալինը հանում էր հայ նահանգները, այնտեղ ցանկանում էի տեղադրել ատոմային զենքը և այդտեղից ոչնչացնել անգլիացիներին, որպեսզի նրանք էլ գցեն այդտեղ և Ստալինը համոզվի, որ Վրաստան չի լինելու։ Այն ամենը կարճ կծկտուր ձևով, որը պետք է իմանայիք, ներկայացնում եմ ձեզ, և վերջում անհնարինը հայտնել է 118,000 գյուտեր և տեխնոլոգիաներ, գծագրեր 27,549, տեքստեր 376,453 էջ, որը անհնարին էր, որ մի մարդը կարողանար կատարել։ Նա քնել է օրական ընդամենը 2 ժամ։ Եվ որ արդեն Բաքվից, Թիֆլիսից Բերյան պետք է արդեն կատարեր այդ մեծագույն պահանջը, հայոց արքայի ցարքայի այդ հրահանգը, ապա նրան տալիս են Նակրուն 2 հաբ։ Նակրուն այդ հաբերից մեկը առաջարկում են խմել, և ինչպիսի ցավ ցանկանում է նա իրեն պատճառել, նա այդ ցավը չի զգա, որպիսի չհայտնվի, թե ինքը ով է։ Իզեկորդը ԱՀԿ-ն հրահանգում է Վարուժանին Նալկրունը խմել այն ժամանակ, երբ որ կզգա իրական վտանգ։ Եվ 1953 թվականի դեկտեմբերին նրանք այդպես էլ չհասկացան, որ իրականում ով է Վարուժանը, և Բերյային ոչնչացնելուց հետո նաև չհասկացան, որ ինչու դա կատարեցին, և որ ինքը ոչինչ չասեց։ Եվ անգլիական լրտես Ստալինի աղջիկը, նա ինքը տեղափոխվեց
Ամերիկայի Միացյալ Նահանգներ, անգլիական այդ լրտեսի բոլոր փաստաթղթերը տեղափոխելով հենց անգլիական լրտես Խրուշչովի ժամանակ։ Երբ որ Բերիան հանդիպում է ավիակոնստրուկտոր Միկոյանի հետ, նրան, երբ որ առանձին մի քանի մետր հեռանում են, նրան առանձին ասում է, լավ է, լավ ես անում, հայերեն, բայց այդքան էլ լավ չի, ավելի լավը մտածիր շատ արագ։ Միկոյանը մի տեսակ նայում է, դե գնա մտածիր, ու սեղմում է նրա ձեռքը, Միկոյանը հասկանում է, որ ոչինչ պետք է ասել, ոչ մեկին, թե Բերիան խոսում է հայերեն։ Եվ այդպես էլ միգուցե այդ մարդը գերեզման է տարել իր հետ, միայն Բերիան ասում է, այդ հիմար աղբորդ ասա, թող հիվանդանա այս օրերին, դա 53 թվականն էր, եւ որ արդեն Բերիային պետք է վերացնեին, Բերիան ցանկանում էր Միկոյանին փրկել եւ կատարել այն, բայց արքայից ստացավ այդ հրահանգը։ Ահա այն ամենը, որի մասին պետք է դուք իմանայիք, բայց իմացել եք հակառակը։ Եվ աշխարհում շատ բաներ, նույնիսկ յուտեր եմ ես ներկայացել, որ սխալ են ձեզ ներկայացնում, իրականում այդպես չէ, նաև մարդկանց են սխալ ներկայացնում, ծրան մոզիններին ներկայացնում են հերոսներ, իսկ համաշխարհային մեծ հերոսներին ներկայացնում են որպես սադիստներ և մարդասպաններ։ Այսքան։